Կանխավճարային և հետվճարային հաշիվների լիցքավորման քարտերի վաճառքի դեպքում միջնորդավճարներ չպետք է գանձվեն։ Այս մասին սահմանվում է հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի որոշմամբ։ Չնայած նրան, որ որոշումն ուժի մեջ է մտել այս տարվա հունվարի 1-ից, տերմինալներից վճարումներ կատարելու դեպքում միջնորդավճարներ դեռևս գանձվում են։ Հանձնաժողովից տեղեկանում ենք, որ բջջային 3 օպերատորներն էլ պայմանագիր են կնքել իրենց հետ համագործակցող դիլերների և վճարահաշվարկային կազմակերպությունների հետ։ Ներկապոլում ուսումնասիրվում է պայմանագրային պարտավորությունների կատարման ընթացքը։ Այդ խնդիրն է, որ հարցում ենք ուղարկել ընկերություններից և ակնկալում ենք ստանալ կատարման ուղղությամբ տեղեկատվություն։ Հանրային ծառայությունները կարգավորող հանձնաժողովի աշխատակազմը նույնպես ստուգումների արդյունքում արձանագրել է, որ գանձումները շարունակվում են։ Մենք անմիջապես տոնական օրերից հետո օպերատորներից պահանջեցինք բոլոր իրենց առևտրային կազմակերպությունների հետ կնքված պայմանագրերի պատճենները, որոնք որ ներկայացվեցին հանձնաժողովին, և այնտեղ հստակ ամրագրված էր դրույթներ, որոնք թույլ չէին տալիս առևտրային կազմակերպությունների կողմից լրացուցիչ վճարների կանձումը։ Այժմ հանձնաժողովը հարցում է կատարել բջջային օպերատորներին պայմանագրային պարտավորությունները չկատարելու պատճառների վերաբերյալ։ Օրենքով սահմանված պատժամիջոցներ կան, ուրեմն հանձնաժողովի իրավական ակտերի խախտման դեպքում հանձնաժողովի կողմից կկիրառվեն նման պատժամիջոցներ օպերատորների նկատմամբ, բայց չեմ կարծում բանը հասնի դրան։ Միանշանակ վարչարարություն պետք է լինի, հարկադրման միջոցներ կիրառվի պատշաճ հանձնաժողովի որոշումը կատարելու համար։ Նրա խոսքով այս գործընթացը մոտ ժամանակահատվածում կկարգավորվի։ Կարծում եմ մոտ մնահուշը 1 ամսվա ընթացքում այս խնդիրը վերջնական իր տարաձայնությունների դաշտի դուրս կգա և հստակ խնդիրը կարող ենք ասել, որ հստակ կարգավորված է։